Սկսում ենք Հովեր պետական կամերային երգչախմբի 20-ամյակին նվիրված համերգը։ Լյուդվիգ վան Բեթհովեն, խաղաղծով և երջանիկ նավարկություն, պրեմիերա, կատարում են Հովեր երգչախումբը և Հովերի երջանիկ նավարկության առաջին ուղեկիցը, Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյան։
Wolfgang Amadeus Mozart, հետկեսորյան ժամերգությունից, Laudate Dominum, Parabanenk Tiroche. Կատարում են Հովեր երգչախումբը, Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը, մենակատար Իրինա Զաքյան, սոպրանո, դիրիժոր Զավեն Սիմոնյան. Thank you.
Johann Sebastian Bach, հատված չարչարանքներ ըստ Հովանու օրատորիայից։ Կատարում են Հովեր երգչախումբը և Մենակատարների պետական անսամբլը, գեղարվեստական ղեկավար Զավեն Վարդանյան։ Երգում է Հովեր երգչախմբի արական կազմը, հատված Կոմիտասի պատարագից։
Հովերին ողջունում է Երևանի պետական կամերային երգչախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր խմբավար Հարություն Թոփիկյան, Կոմիտաս, Լորվա Գութաներք, մենակատար Երևանի պետական կամերային երգչախմբի մեներքիչ Սեյրան Ավաքյան. Lusa lusa sama Կոմիտաս, լուսնակ նանուշ, կատարում է Հովեր երգչախումբը։ Լուսնակ
Այժմ ձեզ է ներկայացվում մի տեսաֆիլմ նվիրված Հովերի 20-ամյակին։ Ֆիլմի հեղինակն է Արթուր Մանուկյանը, ով նաև երգչախմբի ամբողջ բեմադրական գործունեության հեղինակն է։ Ֆիլմում օգտագործված չեն արխիվային նյութեր եւ համերգային տեսագրություններ, շեշտելու համար երգչախմբի ներկայիս ակտիվությունը։ Կարծում ենք 20 տարեկանում վաղ է անդրադառնալ անցյալին։ Գնում եմ փորձի։ 20 տարի է։ Ամեն օր։ Փորձեմ սիրում։ Չէ, համերգը հաստատ։ Փորձեմ։ Փորձ հետո համերգ։ Փորձեմ, չէ, համերգը։ Համերգ հետո փորձ։ Չէ, համերգի պրոցեսը ավելի հաճելի է։ Փորձ, գարեջուր, համերգ։ Գարեջուր, համերգ, փորձ։ Չէ, փորձնելա, լավ, ուղղակի համերգը ավելի կենտրոնացած հավես վիճակա։ Իմ համար չգիտեմ։ Փորձը։ Հետո գարեջուր, գարեջուր։ Էլի գարեջուր։ Այս իմ սոպրանոներն են։ Այս իմ ալտն է։ Այս իմ տենորն է։ Այս բարիտոններն են։ Բարիտոն։ Այս էլ իմ բասերը։ Հիմա այս ամեն ինչը, որ գումարում ենք իրար, ինչա ստացվում։ Ինչա՞տ են հարցնում, ասում են, դու ո՞նց ես դասական երգչախմբային երգեցողությամբ զբաղվելուց հետո, այդ փորձից հետո գալիս ես ստեղ ու ծանր երաժշտություն ես նվագում, կամ ստեղից հետո գնում ես այնտեղ, այդ ո՞նց է լինում։ Ես ասեմ, որ բացարձակ այդ տարբերությունն էլ չեմ զգում։ Հովերը իմ համար նաև ռոք խումբը։ Հովերը հետը տա։ Այնքան քոննն է, այնքան արդեն մտել է քո մեջ, այնքան որ դու արդեն չես հասկանում, ես դու ես, թե ես ճիրեմ խորնա։ Ես միասին եք, առանցին եք, իրար հետ կարակ, առանց իրար կարակ, ես որ չեմ քոննա։ Ես շրջան եմ ունեցել, որ չեմ եղել Հովերի հետ, ես կարծես թե չէի ապրում, այդ ժամանակ գոյություն չեմ ունեցել, լիարժեք չեմ եղել։ Իսկ երբ որ իրա հետ ես քո մի մասն ա, դու իրա մասն ես, այդ հատկապես երգչախմբային հասկացողությունը, օրինակ ինձ հաճախ հարցում են ինչու ոչ սոլո, ինչու հենց երգչախումբ, իմ զգացողությունը, որ ես ունեմ երգչախմբի մեջ, չես կարող ոչ մի բանի հետ համեմատել, ոնց որ ծիածանի բոլոր գույները, ոնց որ դու միաժամանակ ունենաս ինքդ քո մեջ եւ բոլորի հետ միասին, այդ կողքինի հետ միաձուլվելը գերագույն հաճույք է։ Փորձեցի լուսանկարչության միջոցով երգչախմբային արվեստը մի կողմ դնել, բայց դա միևնույն է, ուր է լինես, ինքն է քեզ գտնում, որովհետև դա մի ուրիշ ալեկոծման, որ
ոլորտ է, այդ ինչ-որ հոգի տակն վրա, եթե դու ոչ մի բան էլ չանես երաժշտությունը լսելուց, միևնույն է, մեջդ խառնվում է իր ամեն ինչ։ Առանց հովեր իմ համար նույնիսկ հուզվում եմ, որտեղ անհնար է։ Երբ որ մարդիկ հավաքվեցին, ինչ-որ մի օր, ինչ-որ մի պահի հավաքվեցին, իրար հետ երգեցին, այդ շատ բան փոխվեց այս աշխարհում։ Մարդիկ հանդիպեցին իրար ու սկսեցին երգել։ Շատ հուզիչ բան կա դրա մեջ, շատ հուզիչ բան կա, եւ իրանց ասելիքը, մեկ միակ ասելիքը մարդկանցով, մարդկանց խմբով ասեցին, եւ յուրաքանչյուր ասողը մեծ անհատականություն է իրանից ներկայացնում։ Այսինքն, եթե մեծ անհատական։ Я недавно пою в хоре «Говер». Мне очень интересное впечатление от этого хора. Они создают интересную атмосферу. Они очень артистичны, интересный тембр у этого хора. Они умеют во время концерта создать новое качество, которого нет на предыдущих репетициях. Этот хор имеет свое лицо. Очень компактно звучит, синхронно звучит, прозрачно звучит. Очень важно то атмосферу, которую они создают, и тот контакт со слушателем, который возникает во время концерта. Baga, baga, ah baga, baga, move, baga, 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 baga. Եթե մի մեկ-մեկ ինձ անգամ ջղայնացնում է, շատ-շատ նոր բաներ է երգել, ես ասում եմ, մի քիչ ինն է երգեմ. Baga, baga, baga. Ես ես եմ սարքել, ես եմ սարքել. Ատել կով եմ սարքել, ստեղ չի, նենց լավնա, նենց լավնա, կարակուսի։ Բագա, բագա, մովա, բագա, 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 մովա, բագա, բագա։ Սևոյ ամար էլ մոնդո, բիզոնյա էստերը նել կորո հովեր, պերկե կանտար է նել կորո հովեր, կե ունակոզը մոյտո սպեջալ է նել մոնդո, դիդա իր սպիրիտո... Հովերը որ չլիներ, ինքը իտալերը չար իմանա։ Հովեր է ուն կորո միլիոր է նել մոնդո, բելիսիմո։ Вот это состояние вечного поиска, оно очень меня устраивает. Очень интересно работать от концерта к концерту, потому что если взять концерт «Ховер», нет похожих концертов, нет концепций, которые постоянны. Состояние поиска, вечный креатив – это то, что меня очень устраивает и меня как менеджера заводит. Есть такое слово «сабуй» в японской культуре, они говорят о том, что, в общем, необработанный кусок дерева, там, может быть, небрежно одетый человек может иметь большую художественную ценность, чем что-то блестящее, чисто, там, сказать, выбритое. Вот одинаковые чашки, да, вот, это не так красиво, как разные, там, значит, предметы на столе. У них это вызывает гораздо больше энтузиазма. Мне кажется, что в «Говер» есть какой-то такой подход, творческий, который он схожен очень с этим. Вот это не обязательно громко кричать, чтобы быть услышанным. Можно сказать что-то очень тихо, и тебя услышат. Вот это состояние вот этой мягкой, неназойливой правды, вот этой простоты и вместе с тем сложности, но не навязчивой, не громкой, не амбициозной, не крикливой. Когда ты знаешь, что ты делаешь все правильно, но ты не заморачиваешься. Это правильно, потому что это грамотно. «Говер» имеет свое место в армянском искусстве. Я думаю, он оставит след в армянской культуре. Мне кажется, что это образ жизни, стиль жизни. «Говер» — это стиль. Bye.
In questi terri momenti tu sogni resti. No! Anna! Մեր խորի մեջ կարևոր ասենք, որ ես կարող եմ էլ լինել այն, ինչպիսին, որ ես իրականում կամ։ Ով կհանդգնի որպես մաքուր մարդ։ Ոնակ, որ սենց գժերի հետ աշխատես ոնց։ Ժողովրդում է, բոլորներ այդպես են, հատված Շեքսպիրի Տիմոն Աթենացի եսից։ Հատված իսկական կյանքից։ Երգչախումբը ընդհանրապես միատիպ երևույթ չէ եւ ներառում է իր մեջ ներկան եւ այս ամբողջ աղմուկը նույնպես պետք է ֆոկուսի բերել, պետք է կենտրոնացնել, որպեսզի նա այսօրվա շունչ ունենա, այսօրվա թարմությունը իր մեջ ունենա։ Բոլոր ժամանակներում հովերի կազմում եղել են եւ այսօր էլ շատ են աներկդիմի, խորազգա, տաղանդավոր մարդիկ, որոնցից էլ ծնունդ են առնում մեր բոլոր գաղափարները։ Անընդհատ այս մարդկանց հարկավոր է պահել տոնուսի մեջ, հարկավոր է լսել նրանց, որովհետեւ երբ որ այդ հատուկ վերաբերմունքը չի լինում նրանց հանդեպ, նրանք այդ վերաբերմունքը փնտրում են այլ վայրերում, այլ երկրներում։ Իրականում ես հովերի ժամապահն եմ, որովհետև իմ ամենակարևոր գործը երգչախմբի միջուկը նուրբ ու զգայուն պահելն է։ Հովեր պետական կամերային երգչախումբ 20 տարեկան։ Դորդ լիգետի, ալֆաբետ։
հատված Վաչեն Շարաֆյանի «Ձնեձոն» կանտատից, «Ձմեռային լուսին»։ Կանտատը ստեղծվել է Մշակույթի նախարարության պատվերով և նվիրված է հայոց գրատպության 500-ամյակին։ Հատվածներ Աննա Ազիզյանի «Զուգահեռ» խմբերքային ներկայացումից, «Ուրախությունների երգը», «Ալիսն ու աղվեսը», «Ալիսի երգը»։ Ստեղծագործությունը գրվել է Մշակույթի նախարարության պատվերով և արժանացել 2009 թվականի լավագույն երաժշտական նախագիծ մրցանակին։
Ստեփան Բաբաթորոսյան, այսպիսի երգ։ Այսօր կհնչի նրա այսպիսի երգ մանկական խմբերքը Հովեր երգչախմբի եւ Ավետ Տերտերյանի անվան երաժշտական դպրոցի մանկական երգչախմբի կատարմամբ։ Խմբավար Նարինե Ոսկանյան, դաշնամուրի մոտ է հեղինակը։ Ջոն Թավեներ, Գառնուկ, կատարում է Հովեր երգչախումբը։ Thank you.
հայկական ձայներ սեպտետը։ Այսօր սեպտետը դառնում է ուղիղ 1 ամսական։ Հունվարի 22-ին Ֆրանսիայի Անժե քաղաքում կայացավ առաջին մենահամերգը՝ Կոմիտաս, Պարերքեր եւ Պատրիկ Բեռնար, Ֆլայտոքս ճանճասպան դեզոդորի գովաստ։
out the cigarette to be loved, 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 loved. So I had to go on, I had to search it. No more, no more, it cannot wait. I'm sure there's no need to complicate. Our time is short. And I will evil your heat. I've been spending way too long checking my tongue in the mirror, a bending over backwards just to try to see you clearer. But my regret broke up your bed, and I'm so in a face and left. I guess what I'm saying is there ain't no better reason to rid yourself of vanities and just go with the season. Do what we aim to do, a hard day. Kachapaya, peruakan yerk, swingle singer si yerkatsangits. Thank you.
Հովերի կատարմամբ կհնչի Blackbird երգը Beatles-երի ծրագրից։ Մշակումը Daryl Ranswick-ի։ Հովեր պետական կամերային երգչախումբ, Գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր խմբավար Սոնա Հովանեսը։ 20-ամյա հովերին իր շնորհավորանքի խոսքն է հղում Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ժամանակակից արվեստի վարչության պետի տեղակալ Սեյրանուհի Գեղամյանը։ Սիրելի բարեկամներ, ես կարծում եմ նախ եւ առաջ օգտվելով պատե առիթից բոլորիս անունից ասենք շնորհակալություն այս գեղեցիկ տոնի համար, որ պարգևեց Սոնա Հովանիսյանը իր հովեր երգչախմբի հետ։ Երկրորդ, եթե թույլ տաք, բոլորիդ անունից եւ Մշակույթի նախարարության անունից կուզենայի շնորհավորել հովերին 20-ամյա հովելյանի արթիվ։ Ես կուզենայի այսօր հրապարակել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարի հրամանը, թույլ տվեք ընթերցել։ Հայ երգախմբային արվեստի զարգացման եւ տարածման գործում ունեցած նշանակալի ավանդի համար, ինչպես նաեւ Հովեր կամերային երգչախմբի հիմնադրման 20-ամյակի արթիվ հրամայում եմ Հովեր կամերային երգչախմբին Գեղարվեստական ղեկավար Սոնա Հովանիսյան պարգևատրել Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալով։